ասելի կի հիմնականի մասը այդ 1000 դրամների հետ կապված օրինագծում հետեւյալն է։ Առաջին իհարկե, ինչպես սոցիալական ցանցերում բազմիցս նշվեց, քննիրը ամենևին 1000 դրամի հետ կապված չէ։ Բացարձակապես դա հետ կապված չէ։ Ես մի քանի հաշվարկներ եմ կատարել, որպեսզի ձեզ համար պարզվի, թե քննի նաև ֆինանսական կողմը, հա՞։ Ուրեմն նախագծով, եթե մենք դիտարկում ենք այն ֆինանսական հատկացումները, որ նախատեսված է, ուրեմն սպաների, պայմանագրային ծառայողների եւ պարտադիր ծառայության մեջ գտնվողների փոխհատուցման համար, հետեւյալ կատեգորիաներն են՝ մահվան դեպքում եւ առաջի կարգի հաշմանդամության դեպքում առանձին կատեգորիա եւ մի առանձին կատեգորիա երկրորդ կարգի հաշմանդամության դեպքում։ Ես այդ բոլոր թվերը գումարել եմ իրար, որտեղ կա միանվակ 10 միլիոն ու երկրորդ հաշմանդամության դեպքում 5 միլիոն դրամ եւ 20 տարվա ընթացքում որոշակի գումարներ։ Սա իրար հետ միանվակն ու ուրեմն փաստորեն 20 տարվա այդ վճարելիքները բոլոր այդ 6 անձանց համար կազմա 333 միլիոն դրամ։ Եթե դուք բաժանեք դա 20, ես միջին բաբանական թիմն եմ ասում, եթե բաժանեք 20 տարվա վրա, ապա ամեն մի տարի 16.5 միլիոն դրամ։ Հաշվի առնելով կորուստները, կներեք, որ այդ թվերը իրա պետք է ասեմ, ուրեմն հղում կատարեմ, որովհետև իշխանության կողմից այդ տրամաբանության մեջ եմ, հա, ուզած-չուզած։ Եթե ասենք, թե 50 մահացության դեպք է միջին հաշվով տարվա մեջ, 16.5 միլիոն անգամ 50, դա մոտանում է 832 միլիոն դրամ։ Վիրավորները այդ դեպքում բոլորը, ես նկատի ունեմ մահացած, ուրեմն միայն մահացածների թիվը, վիրավորները թող 100 են ավելացնում, 100-ի դեպքում կլինի ուրեմն 1 միլիարդ 650 միլիոն դրամ։ Դա որպեսի պատկերացնենք, թե ինչ թիվ է, բավական լուրջ թիվ է, ասենք թե ավելացնում եմ 2 միլիարդ են դարձնում, 2 միլիարդի դեպքում 200,000 աշխատավարձ ստացողի համար, որպեսզի 2 միլիարդ գումարը, հա, կազմի դա պետքա 10,000 ամիս, այսինքն մոտ 833 տարի, այդքան չի ավելում։ Նույնիսկ եթե 2 միլիոն դրամ աշխատավարձ ստանամ, դա 2 միլիարդի համար կկազմի, ասենք թե դրա կեսը, չէ՞։ Հիմա, բայց մի հատ ձևի հարց կա, այսինքն այդ աշխատավարձների մակարդակի համար շատ մեծ, բայց Հայաստանի Հանրապետությունում սվերային տնտեսության ծավալը ամենահամեստ հաշվարկներով 25-30% համախառը ներքին արդյունքի, առանձին գնահատականներով էլ 30-30, ինչ չնայած համոզման ավելի մեծ է, վերցնենք 30%-ը, դա կազմա մոտ 500 միլիարդ դրամ, այսինքն իմ նշած այդ 2 միլիարդ դրամը կազմում է սվերային տնտեսության շրջանառության 0.4%-ը ժողովուրդ, այսինքն 1 տարվա, եթե 0.4%-ի չափով սվերային տնտեսության ծավալը կրճատվի, այս խնդիրը լրիվ լուծվում է։ Փաստորեն մարդիկ այս սվերային տնտեսությունը հասկանալի է, չէ՞, հարկեր այդքան չեն վճարում, այսինքն դա մենք չենք այ վճարողները, ես նշեցի արդեն 200,000 դրամ ունեցողը այդ սվերային տնտեսության մեջ ընդհանրապես չի կարա տեղ ունենա, կամ նույնիսկ 2 միլիոն դրամ եթե չէ, այսինքն դուս է գալիս, որ մարդիկ բացարձակապես չեն ուզում սվերային տնտեսության ծավալը գոնե 1%-ով, չէ՞, 0.4%-ով կրճատեն, ես խնդիրը լուծելու համար։ Ինչի համար, որտեղ սվերային տնտեսության առյուծի բաժինը ընկնում է հենց իրանց վրա, ովքեր որ դղյակներ են կառուցում, ովքեր որ 1 միլիոն դոլարանոց տներ են առնում Ամերիկայում, հա, ովքեր որ, չգիտեմ, 2 միլիոն դոլարանոց տներ են առնում, այսինքն եթե դուք նստեք հաշվեք, տարեկան ասեք 1 միլիոնի չափի շատ դոլարի չափով, հա, 1.5 միլիոն դոլարի չափով գումարի մասին ա խոսքը։